Խուզացյան, ըստ մամուլի դուք կաշվից դուրս եք գալիս, որպեսզի Արվիշտի Մեխակյանը ընտրվի, իսկ Արվիշտի Մեխակյանը կարծեք թե դեպրեսիայի մեջ է, որովհետև մտածում է, որ իր հոր մասին բաներն են հիշեցնում ու իր քարոզարշավը չի ստացվում։ Ընդդիմադիր մամուլն է դեպրեսիայի մեջ, ես այսօր շատ շնորհակալ եմ, որ այս հնարավորությունը եղավ արձագանքելու մամուլի հրապարակումներին, որոնք վերջին օրերին երբեմն թույլատրելի տրամաբանական է եւ ցավոք սրտի նաեւ բարոյական է հատում են, խոսքը վերաբերում է մամուլի նաեւ որոշ գործընկերների, ովքեր պարբերաբար պարոն Մեխակյանին փորձում են այդ հարցը տալով իրենց թվացial վատ իրավիճակում հայտնվելու, այնինչ մեր վերջին հանդիպումն էլ ցույց տվեց, որ այդ գործընկերներն են շատ հաճախ վատ վիճակում հայտնվում։ Մենք վաղար շաբաթում պարոն Մեխակյանի գլխավորությամբ գնում ենք ընտրությունները հաղթելու ճանապարհով, քարոզարշավի առաջին 9 օրը ամփոփել ենք եւ մեր բոլորի տպավորությունը այդպիսին է, քաղաքացիները ջերմ դիմավորում են պարոն Մեխակյանին, մեր թիմին, իսկ այն վերաբերվում է այն ձևակերպմանը, թե ես ինչ եմ անում կամ մամուլում եղած ձևակերպմանը, որ կաշվից դուրս եմ գալիս, ինձ համար առանցքային կարևորություն կա քաղաքացիական պայմանագիր կուսակցության ցանկացած տեխնացուի հաղթանակը եւ ես փորձում եմ նպաստել այդ հաղթանակին, իհարկե օրենքով սահմանված կարգով եւ այդ նպատակով նաեւ երկուշաբթի օրվանից արձակուրդում եմ գնելու երկու շաբաթ, երկու շաբաթ հարգելի գործընկերներ, երկու շաբաթ արձակուրդում եմ գտնվելու, որպեսզի միանամ նաեւ աղար շաբաթում քարոզարշավ իրականացնող մեր թիմին հակապորության կոմիտեն 3 պաշտոնապես ասես շատ լավ ես նախորդ անգամ Դողս գյուղի միջոցառման հետ կապված մեկնաբանություն տվել եմ հարցը տվեցի գնացիք է ախր ձեզ ինչն էր հետաքրքրում պարոն Խաչատրյան առաջարկում եմ չպատասխանել հարցերին քանի ինձ հարցը տվել են չեն գնացել դե որովհետև դուք հարց եք տալիս իս Դողսի հետ կապված եւ չեք Ուրեմն ես հրաժարվում եմ պատասխանել ձեր հարցին, որովհետև գործընկերներին ես այդ հարցի պատասխանը մի քանի օր առաջ տվել եմ։ Իսկ դահլիճի դռները ինչի եք փակում լրագրողների մենք դահլիճի դռներ չենք փակել, երկու գործընկերներ են ուրեմն ներկա եղել միջոցառմանը, երկուսն էլ հնարավորություն են ունեցել դահլիճից ուրեմն ներկայացնելու ամբողջ միջոցառումը, ավելին մինչև այդ իրենք այդ դահլիճում եղել են, ավելին գործընկերը փորձել էր այդ դահլիճից հետաքրքիր պատկեր ստանալ պատկերացնելով, որ մենք ընդդիմության պես դահլիճները լցնում ենք այլ տեղից բերած մարդկանցով եւ լցնում ենք դահլիճները եւ երբ որ համոզվել էր բոլորի հետ շփվելով կամ մեծամասնության, որ այնտեղ վաղարշապատցիներ են, Էջմիածնի տարածաշրջանի բնակիչներ են, ովքեր իրենց կամքով են ներկայացել իրենց նախընտրած տեխնացուի հետ հանդիպմանը, որոշել էր, որ կարելի է պրովոկացիա անել պարոն Մեխակյանի հետ կապված եւ այդ պրովոկացիան էլ քանի որ Ձախողվել էր, կարծում եմ հիմա կքննարկեն նաև դռների փակվելը, օդավորության համակարգի, օդափոխության համակարգի ոչ նորմալ աշխատելը, գուցե լուսավորության եւ այլն եւ այլն։ Եթե ամեն ինչ շատ բան է պարոն Խուզացյան Էջմիածնում եւ բոլորը Արվիշտի Մեխակյանին պետք է ընտրեն։ Հայաստանի Հանրապետությունում չկա բնակավայր, որտեղ բոլորը ընտրում են, նույնիսկ երբ որ տեխնացուն միայնակ է մնում, այդ դեպքում էլ 100% ձայն, ես առնվազն 100% ձայնի ականատես չեմ եղել, հետևաբար այնպես չի, որ բոլորը պարոն Մեխակյանին են ընտրելու եւ մեր ակնկալիքն հաղթելու համար անհրաժեշտ չի բոլորը ընտրեն, հաղթելու համար անհրաժեշտ է 50+1% ընտրեն եւ մենք վստահ ենք, որ 50+1%-ը վաղարշապատի բնակության ընտրելու է պարոն Մեխակյանին, իսկ ինչ վերաբերվում է իմ արձակուրդ գնալուն Դա հաստատվել է 1 շաբաթ կամ 10 օր առաջ, ուրեմն կառավարության կայքում դրա մասին կա տեղեկացված եւ ավելին այդ արձակուրդի մի մասը մի օր է ես արդեն անցկացրել եմ, արձակուրդից հետ եմ վերադարձել ազգային ժողովում ներկայացնելու տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության 2026 թվականի բյուջեն եւ հետո շարունակել եմ նաեւ արձակուրդի միացած մասը
համատեղ հաջողություն գրանցելու իմ գործընկերների հետ վաղ շաբաթում։ Խուդատյան, իսկ աշխատանքները չեն դուժի, որ դուք հանուն քարոզարշավի ձեր Աշխատանքները, պարոն Կիրակոսյան, աշխատանքները չեն դուժի, նախարարը օրենքով սահմանված կարգով ունի արձակուրդի համար անհրաժեշտ օրեր, հանգիստս կտուժի հերթական անգամ, բայց սովորենք, որ այս պրոցեսների մեջ գտնվելով շատ հաճախ արձակուրդ ենք վերցնում քարոզարշավներին մասնակցելու ընտրական էսկամեն պրոցեսներին մասնակցելու։ Այդ վստահությունը ունեիք, որ հաղթելու եք եւ փառաքարում էր մեծ այսպես նաեւ ամբողջ ԿՊ-ներ մասնակցում, բայց արդյունքները ավելի Ես փառաքարի հետ կապված եւ Գյումրիի հետ կապված ընդամենը մի վերլուծական ուրեմն թիվ ասեմ, մենք փառաքարում նախորդ ընտրությանն էլ հաղթող չենք եղել եւ Գյումրիում էլ նախորդ ընտրությանը հաղթող չենք եղել եւ դրանից առաջվա ընտրությանն էլ փառաքարում հաղթող չենք եղել եւ դրանից առաջվա ընտրությանն էլ Գյումրիում հաղթող չենք եղել իսկ մենք դրանից առաջին հաղթել ենք եւ Խոյում, հաղթել ենք եւ Վաղարշապատում, այդ ընտրություններից առաջի ընտրություններին մենք հաղթել ենք էլի եւ Խոյում, էլի եւ Վաղարշապատում ու հակառակը ընդդիմությունը վերջին մի քանի ընտրությունները պարտվել է եւ Խոյում, եւ Վաղարշապատում եւ վստահաբար պարտվելու է նաեւ նոյեմբերի 16-ին Վաղարշապատում։ Պարոն Խուդատյան, իսկ հնարավոր կոալիցիաներ կամ համագործակցություն։ Մենք գնում ենք ընտրություններին 50+1 ձայներ ստանալու առանց կոալիցիայով համայնքում իշխանություն ստանձնելու եւ հետեւաբար այդպիսի սցենարներ չենք քննարկում։ Ես այլ հարց տամ։ Չեն լինի, այդպիսի կարիք չի լինի։ Պարոն Խուդատյան, ինչու եք դպրոցներ եւ ճանապարհներ կառուցում, այլ ոչ թե գործարաններ, ասում է մեր ձևով շարժման համակարգող Նարեկ Կարապետյանը։ Որտեղ մենք գործարաններ կառուցելու լիազորություններ մեր նախարարությունը չի ունեցել Հայաստանի պատմության որևէ ժամանակահատվածում տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունը գործարան չի կառուցել, այլապես այս նախարարությունը կլիներ տարածքային կառավարման եւ օրինակ գործարանաշինության նախարարություն։ Բայց դուք լսեցիք, որ քննադատության է արժանանում դպրոց, ճանապարհ կառուցելը։ Զարմանք ստացա, որովհետեւ գործարաններում, որոնք պիտի կառուցվեն մասնավորների կողմից, պիտի աշխատեն այն մարդիկ, ովքեր դպրոցներում պատշաճ կրթություն են ստացել, մանկապարտեզներում պատշաճ նախադպրոցական կրթություն են ստացել, հույս ունեմ, որ նաև բուհերում պատշաճ ուրեմն կրթություն են ստացել եւ գործարաններ կմտնեն որպես լավ մասնագետներ։ Բայց նա մեկ դպրոցի օրինակով է, բեր Մեդովկա, հա, գյուղը կարծեմ, ասում է ինչու է 2 միլիոն դոլար այնտեղ ծախսել, որովհետեւ Մեդովկայի Հայաստանի Հանրապետության այլ բնակավայրերի, Հայաստանի Հանրապետության բոլոր բնակավայրերի երեխաները արժանի են լավ դպրոցներում, լավ կահավորված դպրոցներում, նորակառույց, հարմարավետ, ապահով դպրոցներում, լաբորատորիաներով եւ այլ գույքով հագեցած դպրոցներում կրթություն ստանալու։ Նա ասում է այնտեղ 6 առաջին դասարանցի կա եւ ասում է կարելի է օրինակ ոչ թե նոր դպրոց կառուցել, այլ վերանորոգել եղածը եւ այդքան մեծ գումար չծախսել։ Այն բոլոր տեղերում, որտեղ մենք դիտարկում ենք դպրոցների վերանորոգումը, հիմնվում ենք բոլոր դեպքերում գոյություն ունեցող շենքի ուրեմն տեսակի եւ սեյսմիկ եզրակացության վրա եւ այնտեղ որտեղ հնարավոր է հիմնանորոգել դպրոցները, մենք այնտեղ հիմնանորոգում ենք, այնտեղ որտեղ հնարավոր չի հիմնանորոգել դպրոցները եւ անհրաժեշտություն կա կառուցել նոր դպրոցներ, մենք այնտեղ կառուցում ենք նոր դպրոցներ, պնդելով, որ Հայաստանի Հանրապետության բոլոր երեխաները արժանի են լավ կրթություն ստանալու, լավ միջավայրում կրթություն ստանալու, որակյալ եւ բազմակողմանի կրթություն ստանալու։ Ներեք այդ դեպքում ինչու կառավարության այս չէ նախորդ նիստի ժամանակ որոշվեց Վայոց ձորում մի դպրոցը միացնել մյուսին, համայնքների անուններ կարծեմ դուք կհիշեք։ Չեմ կարող ինֆորմացիան չունեմ, ըստ երևույթին նիստին էլ չեմ մասնակցել։ Մեր նախագիծը, այսինքն մեր նկատի ունեք տարածքային կառավարման եւ Շատ լավ, ես եմ եղել զեկուցող, ես տենց հարց չեմ զեկուցել, բայց խոսք եմ տալիս կծանոթանամ կասեմ, որտեվ մեծ հավանականությամբ մեր նախարարությունը այդտեղ գործառույթ չպիտի ունենա։ Հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովը Այ տեսնում եք, զարմացրեցիք։ Հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովը նաև քանի որ ձեր ոլորտն է էլեկտրային էներգետիկայի։ Հարգելի գործընկերներ, մեր ոլորտը էներգետիկայի
ապահովելն է, մեր ոլորտը էներգետիկայի քաղաքականությունը ապահովելն է եւ մեր ոլորտը էներգետիկ ենթակառուցվածքների լավ վիճակը ապահովելն է, հետեւաբար հարցը հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի տիրույթում է, կարծում եմ այդ հարցը նաեւ օրեր առաջ պարոն Մեսրոպյանին տալու եւ պատասխան ստանալու հնարավորություն ունեցել է։ Քաղաքական նշանակություն ունի եւ Մենք որոշում ենք էներգետիկ ոլորտի քաղաքականությունը, մենք չենք որոշում Հայաստանում էլեկտրաէներգիայի սակագները եւ խիստ կասկածում եմ, որ այդ հարցի մեկնաբանությունը այնպիսին է, ինչպես ընդդիմությունն է այդ հարցը մեկնաբանում, բայց ավելի մանրամասն մեկնաբանություն ստանալու համար առաջարկում հարցը ուղղել ոլորտի պատասխանատուներին։ Օրինակ, չեք ցանկանա, որ հիմա հոսանքի գինը իջներ։ Նայած ինչի հաշվին է հոսանքի գինը իջնում։ Եթե հոսանքի գինը հարգելի գործընկերներ, եթե հոսանքի գինը, ես այդ հարցին չեմ ուզի անդրադառնալ ինչ-որ մեկի շահույթի համատեքստում, ես կուզեմ հետևյալը ասել, Հայաստանի Հանրապետությունում իրականացվող ցանկացած փոփոխություն լինում է ինչ-որ բանի հաշվին։ Եթե օրինակ մենք շարունակենք ենթադրենք կառուցել 500 կիլոմետրի փոխարեն 1000 կիլոմետր ճանապարհ, դա մեծ հավանականությամբ կլինի դպրոցային ծրագրի շարունակության հաշվին։ Եվ հետևաբար դա եթե էլեկտրաէներգիայի սակագինը ենթադրում է դա իրականացնել ենթակառուցվածքները ավելի մաշելու հաշվին կամ ենթակառուցվածքների զարգացումը արգելափակելու հաշվին, ապա դա այլ հարց է։ Եվ պարոն Խուդատյան, հայտնի է, որ էներգետիկ ոլորտի փոխնախարար չկա, դուք եք համակարգում աշխատանքները եւ եթե հիմա դուք գնում եք 2 շաբաթով արձակուրդ էներգետիկ ոլորտի աշխատանքները համակարգում են էներգետիկ ոլորտի գործընկերները, համակարգում է նախարարը, համակարգում է էներգետիկ համակարգի օպերատորը, ոլորտային մասով համակարգում են ոլորտային առանձին պատասխանատուները, համակարգում են էներգետիկայի վարչության գործընկերները, այսինքն էներգետիկ ոլորտը չի համակարգվում մի անձի կողմից եւ հետեւաբար մի անձի բացակայությունը հիմա եթե փոխնախարար չունենք այդ գծով դուք էլ ասել եք որ դուք եք հա այդ պատասխանատուները կատարել մենք նախարարությունը վերջին ամիսների ընթացքում ուրեմն համալրել ենք բանիմաց գործընկերներով, ովքեր անխափան իրականացնում են Հայաստանի Հանրապետության էներգետիկ ոլորտի համակարգումը եւ էներգետիկ ոլորտի աշխատանքը։ Փոխնախարար չունենք, առաջիկայում կունենանք։ Այո, առաջիկայում կունենանք, թեկնածուներ կան։